Άγγελοι να χαράς, φίλοι, κολεγανές, ουγγενές. Այսօր մեր թատրոնի մշակի տոնն է, մարտի 27-ը, թատրոնի միջազգային օրը։ Իսկապես շնորհավորում եմ մեզ բոլորիս մեր պրոֆեսիոնալ տոնի արդիվ։ Աշխարհի Թատերական Հանրությունը առանձնակի ոգևորությամբ է տոնում այս օրը։ Մենք, Հայաստանի Թատերական գործիչներս, ևս վաստակել ենք այդ իրավունքը, և այսօր, ինչպես նախորդ տարի, այս լեգենդար թատրոնի կամարների տակ անցկացնում ենք երթական արտավազդ ամենամյա բացառապաշտությունը, նվիրված մայր թատրոնի 100-ամյակին։ Համոզված եմ, որ բացառապաշտությունը մեկ անգամ ևս կհաստատի հայ ժառանգակից թատրոնի հետաքրքիր զարգացումները, արդեն իրենց հաստատած անունների կողքին ներկայացնի նոր ու հետաքրքիր դեմքեր։ Ոգվելով ամիթից, ուզում եմ ձեր բոլորի անունից իմ խորին երախտագիտությունը հայտնել Երևանի քաղաքապետարանին, անձամբ քաղաքապետ Հրաչյա Սարգսյանին, մրցանակաբաշխությունը հովանավորելու այդ իսկական տոնի վերածելու համար։ Միջոցառման աջակցելու համար շնորհակալություն եմ հայտնում Հայաստանի գիտության, կրթության, մշակույթի և սպորտի նախարարությանը, նախարար Վահրամ Դումանյանին և իհարկե աննախադեպ աջակցության համար Հայաստանի Հանրային հեռուստաընկերությանը, նրա գործադիր տնօրեն Հովհաննես Մովսիսյանին և գլխավոր պրոդյուսեր Տիգրան Հիրապյանին։ Մրցանակաբաշխությունը, ինչպես նախորդ տարի, այս տարի կհերարցակվի Հանրայինի եթերով։ Օրը տոնական է, բայց ես կուզեի, որ մենք միասին հիշենք վերջին մեկ տարում մեզնից հեռացած մեր գործընկերներին։ Դերենիկ Մարտիրոսյան, Շահին Հարությունյան, Վիլեն Գալստյան, Մայիս Ռաֆայելյան, Ժենի Ավետիսյան, Անահիտ Թուրքչյան, Ջեմո Մարտիրոսյան, Տանյա Շահինյան, Ժենյա Մեսիսյան, Ռոման Մաթիաշվիլի, Ռուբեն Կարապետյան, Բաբիս Շահյան, Ամիան Գալստյան, Պաճազուն Գյուրջյան, Արթուր Գրիգորյան։ Այժմ ողջույնի համար ես սիրով հրավիրում եմ անդյունի մոտ Երևանի քաղաքապետ Հրաչյա Սարգսյանը։